Դիտարկել ենք գրացում 7 տեղամաս Երևանի մի քանի վարչական շրջաններում եւ ցավոք սրտի դրանց ֆիզիկական մաչելիությունը շատ ցածր մակարդակի դա է գտնվում։ Միայն մի թիվ նշեմ, որ 62%-ը այդ դիտարկված տեղամասերում լիովին անմաչելի է, այսինքն այդքան լուրջ խոչընդոտներ են, որ նաեւ խանգարում են մարդկանց այդ ինիցիատիվական իրավունքը կատարել։ Մի քանի բան կթվարկեք, մասնավորապես ինչպիսի խոչընդոտներ։ Խոչընդոտները սկսվում են նաև նույնիսկ դարպասներից։ Շատ տեղերում կան դարպասներ, որտեղ կա շեր, որ այդքան էլ բարձր չի, բայց բավականին մեծ խոչընդոտ է եւ կարող է վնասել նաեւ սալյակը կամ եթե շատ վմուտ օգնական չլինի, կարող է մարդը ընկնել սալյակից, այդ շեմը հասնել շատ անհարմար շեմերը։ Որով դարպասները բնականաբար կարող են բացվել, բայց մենք երբեք չենք տեսնում բաց դարպասները, ունենք միայն այդ փոքր դուռը բաց դարպասների այդ շեմով։ Դե մնացած խոչընդոտները իհարկե դա տարբեր գործոններ են, աստիճաններ, հիմնական մեծամասնությունը այս խոչընդոտների այդ հենց մուտքի մոտ աստիճաններն են։ Որոշ դեպքերում կա նաև որ մուտքը քիչ թե շատ հարմար է, բայց ներս է արդեն տանում դեպի ներքև կամ դեպի վերև աստիճաններ, եւ իհարկե ամենաանընդունելի եւ հեշտ լուծվող հարցը դա, երբ տեղամասը տեղավորվում է առաջինից բարձր հարկում, դա արդեն ոչ մի ֆինանսական ռեսուրս չի քարաջում, ուղղակի պետք է ցանկություններ կարգել հարկեր մարդկանց իրավունքը եւ տեղավորել գոնե տեղավորել առաջին հարկում։